Este kanalın için. Bu şekilde. Eşe gitti. Biz mail sen çoksun isteyin. Tamam aslında ruhlar üstü içelim istiyorum. Kamp bedeli tak şeyden. Ben mayacağım demiş bu arada. O yüzden kamp demiştim. Ne? Yatımızda içi var. Çay. Bacın çıkıcı var bir de olmalısın. Tamam bakmak ben sana. Ne bakacağım? Ben şey galiba. Çok sefer var. Ne bir şey bulmak. Çıkarganan desem bu o için de olacak ya da çıkarsın. Pakistan'a izmar kaçar. Değme asap olup bazanlar ne bir kaçar. Bayanlık. Eğer çıkarsın inçar. Ben öğrencim zaten inçarsın asap. Dur şartlarına. Asap çoğuşuna zaten da. Bu Pakistan'a ölmek kalırız. Առավոտից նեղացել է, որ մենք տրանսպորտի չենք օգտվում։ Այդ տաքսի։ Չեմ նեղացել։ Անիտ մուսնա էլի։ Հապա։ Հապա ինչա։ Այ հիմա դեմքով ենք ձեզ ասում։ Բարի, բարի լույս, սիրելիներս, ոնց եք, ինչպես է ձեր տրամադրությունը, դիրը տեղ ու փակի դարակնասը ճան, մեր տրամադրությունը, երեխեքը, շատ ամպագորգոր, շատ նեղացկոր, տրամադրություն ունենք այսօր, իրոպե չթափենք, ավենք եղանակի հետա, ոնց որ թե Ալեքսս սպասեք, դու ես ուզում անես, թե դու արա, տար ընտեղ շկաֆին դի, արիշտայինք նախապ, տար էտ, էն շկաֆին, ուրեմն տեսակ առավոտից անձրև ու անձրև Ալեքսը շատ խրով է դեր ինձանից, որովհետև ինքնոս մեր տրանսպորտով գայինք մեզ էլ անձրև պայուսակները ձերս տար, սենց տար դի կողքը պավիստանի մամա, մեզ էլ պետք էր պաստո տաքսիով գալ, մի անգամից գալ, թե չէ գիտեք, մասիվից հինգ համար են նստում ենք, հետո համապատասխան տեղիչնում, մեր մյուսը նստում է, երկու տրանսպորտով գալիս հասնում եմ տեղ, այդ իմ համար խնդիր չի, եմ որ ասմա աչկերս փակ, կանեմ իսկականից կանեմ, բայց հանի որ եղանակը շատ վատ էր, երեխեք ճան, մեզ էլ չթողեցի տրանսպորտի դիմել, Ալեքսը մեղացավ դրանից ու ինձ չնկար ես, ան Ալեքս լայս վեր կալ ապեր, ինձ ես չանես, ինձ են չանես, մի խոտքով տրամադրությունը չացրեց, հեսը, սենց վիտամի մենք ուգտագործում ու ինչ անենք, միատ սուրջ խմենք, ճիշտավոր եկել եմ, միատ խմել եմ, բայց են որ ասմա առազի մեջ չեր, ոչ մբան չեմ հասկացել, սկականի տտենց էր, եղանակը խոնա, ոչ թե ոնց որ ձմերային եղանակ էլ մի, այլև են նենց հավեսով խոր աշնանային եղանակ, ամեն դեպքում,
Այս մի քանի օրն էլ ամեն կողմերը մտենք քանի մինչև բարովքերով հասնենք մեր տուն։ Մամա, բացենք օգու աստուծիկ գնանք։ Ահա, կգնանք, նայեք, ոնց է խոսքերս ворցնում, որ հանկարծ սխալ բաց թողումներ չունենան։ Բայց թե ուր է գնանք, ինչ է անենք, երեխեք ջան, գիտեք ձեր հետ միասին եմ անում, արդեն սովորել եմ ձեզ, գիտեմ, որ ձեր հետ առնելու ինչ կա չկա, տղուս գործ եմ խնդրել արել, արեշտա ջարդել է, ինքը սիրում է, պարապունքի գնալուց առաջ ասավ, մամա, ինչ ես էթելու, ասեցի արեշտա, ասավ, դու չամ ես, դու չեպ ես առանց ինձ, ես հասկացա, որ վերջ Ալեքս, ինչքան կան լրիվ կոտրի ազիշճան, ես հասկացա, որ իրա հետ եմ անելում ու հենց դրանեք սպասեցի, մի խոսքով, այսօր իսկը աշնանած մերային օրան, արդեն հունվարամիսն ենք ես կեսն անցել, բայց միև նույննա, դեռ սենց տեղը տեղին ձմեր չի գալիս, տարբեր կողմից գիտեք ծանոթներ ունեմ, բաժանորդներ ունեմ, էլ չեմ ասում մերոնք, որ Պետերբուրգ են, ասել եմ, նկարել եմ, գիտեք, ընդեղ որ ձյունը շատ շատ ա, երեք էլի ծանոթներ ունենք, դիմատատի կանստանը ասեցին, որ Կրասնադար է դա շատ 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 ձյուն է կել, ստեղ դեռ Փարքաստու ձյուն չկա, գոնե մի քանի օր էլ ձգենք, մինչև արդեն որ տանը կգնեմ, բահո միշտ Երևան չենք մնալու, Վլադիմիրովը, բայց մենք մեր տուն չենք գրվել, համբերի հետ, Ալեքս կթողաս, ես նկարեմ, դեպի, հիմա սիրելիներս, իմ սուրճն է փետա, ըստահ եմ ձերն էլ, գիտեմ իմ հետ սրճողները շատ շատ են, հաճելի ա շատ, լավ ա շատ, որ դուրս գալիս այդ պահը շատ շատ շատ, սենյակը մի քիչ սաղնություն եմ ուզգում, երևի թե պլիտա, էլեկտրականով ենք թե տաքանում, երևի թե դա միացնեմ, մի քիչ տաքանանք, հետո էլի կանջատեմ, ես բնավորությունով եմ տեսակնեմ, ուր էլ գնամ, ինչ էլ անեմ, ասենք մեր տանը ոնց կվարվեմ, նույնն էլ մյուս կողմերը, են որ չեզ նայելի, որ չեն գա ասեն, ինչի ամիացրած, ես կոմ են կոմ, ես էլ շատ շոքը չեմ սիրում, համել ավելովդ էներգիայի գերածախսա, որ հեջ պետքը չի։ Չէ, որ մեր տները մտնենք հաստատ, այդքան շոտ, շոտ, թենց չենք վարի, չէ։ Հիմա մի հատ հավեսով ուզենամ սրճեմ, բայց սուրճս թունդ եմ էպել։ Չգիտեմ, ինչի սիրտս կոնկրետ ուզեց, որ ես չեմ սիրեմ սուրճը կոնկրետով, բայց թե մեկ-մեկ պետքա, մեջը սպիտակ, այդքան մի բան։ Ալեքսը ոգևորված իրա գործն է անում, լրիվ արա, աչքի մեջ ինչքան կա,
kalacak canım. Binader alır mı? Hı hı hı. Et yedin kalktan et bu bala bunu kalmışsın. Binader. Çok lafa ve çok bala bela. Bu Mehmet falan var zaten. Dur ki taraf. Kaksiyet mi tatmam öz yer pahat melum. Mehmet atı arans bırakma. Ulamın dolaş eleyim. Tov, ben tov alacağım. Boloş eleği mi olup gınayınk rima tatlı kansiyon. Tov aprim balık. Çay, yes uzman mi kişini kalem yok. Yes kalem kutamam. Tov asmen, yes kutamam. Dünüstü ku herrafos olup spagri kalem. Yem herrafos usura. Emel. Ne adı yes portinleri? Vörtürü tuttum. Bir çatsınız. Enel mer rimata pikaç toğet verçe. Տեսակ, տեսանյութը նկարահանեցի, շատ ուրախացամ, իմ համար շատ հաճելի էր. Ընդեղ մի քիչ բաց թողումներ էի արել, փորձեմ նորից լրացնեմ. Ես մտածում եմ ինքը 30 քանի տարվա ստաժ ունի բուժ անձնակազմում աշխատելու, բայց 43 տարվա ասեց ստաժ ունի բուժ անձնակազմում աշխատելու ու բավականին էլ լավ պատվոգրեվ դրերով պարգևա դրություններով վերջը սենց լավ բաներով նկատված, սիրված, հարգված աշխատողա ինքը եղել, շատ գրագ ետամ, շատ բան իմացամ, շատ են մենք սիրում ենք, չէ, ասենք համով ձեր ունի, այ իրոք հենց այդ ձևի համով ձեռք ունի ինքը, տեսել եք ամառներ իրասարքած չրերն եմ նկարել, մի խոսքով էլի. Հետո գրառումների բաժնում աչքովս ընկավ, գրել էիք, բա հարց չունի, ոչ չունի. Մարդ եթե երկու տղա ունի, երկու հարց ունի, հարկավծու թորներ ունի, ծորներ ունի, թորներն էլ են էլի մեդալակիրներ, և Եվրոպայում, և Ռուսաստանում, այն որ իրանց ընտանիքը իրոք լավ ընտանիքը։ Ստեղ մեր Սամսոնն էլ ա բարձրագույն ավարտ, այս թվին են էլ Երևանում ապրող տղան, շատ տղաներ կան չէ, որ մի քիչ քաղաքաբնակ կյանքով կապրեն, ավելի ժամանակակից, ճիշտ ա ինքը դրանցից հետ չի մնում, բայց ունի իր համար կայուն ստաբիլ աշխատանք, ինչը իր տարիքում շատ-շատ ողջունելի ա։ Մեկ-մեկ կատակով ասում ենք, փնտրում ենք լավ աղջիկ, այդքան տեղա բնականաբար մի քիչ կատակ, թե չէ ամեն մարդ ինքնա չէ փնտրում իր երկրորդ կեսին, որ օգնեցին, այդտեղ ինչ կլինի, այդտեղ նորմալ ընտանիք շատ-շատ հազվադեպ կլինի։ Ու ուրեմն Ռոբերտի հաջողությունն է, ես փորձեցի ձեր հետ կիսվեմ, բայց մի բաց թողում էլի մոռացել եմ ասեմ, կա չէ հմի սենց օրենք, որ ուսուցիչները ինչ-որ թե ատեստավորում են անցնում ու աշխատավարձ են բարձրացնում, Ռոբերտ ինքը անցել է այդ ատեստացիան, հավաքել 94 բալ, այսինքն ասում է, այդ դեպքում ստանում են աշխատավարձի կրկնակի չապը, ինչը որ պատկասնում եք ինչ ողջունելի ա,
Մի խոսքով, այդ ձև լավ հավեսով շրջապատում ենք, մի չավայրում ենք, ես ուրախանում եմ նամանավանդ, որ իմ մեր բարեկամների մեջ են շատ հաջողակները լինում, ուրախանում եմ նաև, որ մյուս մարդիկ էլ կարողանում են ապրեն, կայանան, իրանց գործը գտնեն, իրանց գումար վաստակելու միջոցը ունենան ու կարողանան նորմալ ձևով իրանց ընտանիքները պահեն։ Մի խոսքով, բաց թողումներից մասին փորձեցի ասեմ, Իրիկունը արդեն, երբ որ հավաքվել ենք, էլի այդ գեղեցիկ օվալաձև սեղանի շուրջ, մի քիչ իջացրու, հա, Ալեքս ջան, ուրեմն Ռոբերտին ասում եմ, գիտես, որ մեդալը հայտնվել է YouTube-ում, վայ, կարիք չկար, ես գիտեմ, բերել եմ ինձ հերիքա, սենց բաներ, ու մեկ էլ խոշորացույցը, ասավ մի հատ ինձ հետաքրքիր է ինչ իր վրա գրած մեդալի, նայեցինք, ուրախացանք, ու վերջը, այն, որ ասում եմ, բարեկամներով զրույց ենք անում, դրանից լավ բան, հավատացեք ինձ, չկա աշխարում, իրոք չկա, դրանից լավ բան, չես էլ կարա փնտրես, կյանքում ամեն վերելք կարաս ապրես, Աստված ջանի վայրեջք էլ ապրես, բայց լավ բարեկամ ունենալը ամենա, քո ամենամեծ հարստությունը լավ բարեկամ ունենալն է։ Երեխեք ջան, էդել այդքանը, հիմա Արեքսիս խռովությունը ոնց որ թե անցել է, արդեն անցավ իր բնական ու այնքան բախտը սպերում, այնքը շուտ է հարմարվում էլի, դե ով կուզի, որ տենց լավ տնից գաստեղ, պարապունք, մարզանք, սենց բաներ, բայց երեխեն առաջինը թոնթորալով գնաց, երկրորդը նորմալ, հիմա մնացել է մարզանքը, մարզանքներ կանենք, անձրևն անդադար գալիս է, դեռ չգիտեմ, դուրս կգանք, դուրս չենք գա, բայց որ դուրս էլ չգանք, ավելի լավ կլինի, մի քիչ էլի գրքերի հետ կզբաղվենք, որովհետև էլ ավելի շատ է պետք, Փարքասո են սկզբի, երկու շաբաթը եղանակը շատ-շատ լավն էր, Ալեքսիս ամեն մի օրը փորձեցի գունավորեմ մի հետաքրքիր ձևով։ Պարապունքների ընթացքում էլ մերոնց հետ խոսացինք, մամայի հետ հավեսով խոսաց Ալեքսը, աղբորս, մի խոսքով մերոնց բոլորի հետ, Նարեկի, Սինգայի։ Հիմա մենք գնանք մեր արեշտան պատրաստելու, սրտակտորս սպասում է հենա, մենք գնանք մեր գործերով, հարգելիներս, դուք էլ ձեր, բնականաբար դեռ հանդիպելու ենք, ձեզ ասում եմ առայժմ մինչ կհանդիպենք։ Ահա, հարգելիներս, այստեղ արդեն մեր համով հոտով արեշտան պատրաստան, եկեք համտեսենք, իմ տղեն արեշտա շատ-շատ ասիրում, այնպես որ մեզ բարի ախորժակ, ձեզ էլ բարի դիտում, եթե դուք էլ եք հացուտում, հապա ձեզ էլ բարի ախորժակ, գնացինք։ Հմ, մերխեք ջան, ստեղ եք էլա, բացեցիք, որդը։ Չէ, իմ են ամենա սիրած պահը, որ գործը էդ վերջացրել է, համանները էդ լվացել, լողացել, թարմացել, դուրս Ալեքսին էլ փոխել հագուստը, ես նույնպես չէ մարզանքի ենք գնում, հիմա մի 20 րոպե ժամանակ ունենք, ուզեց հեռախոսով զբաղվի, թողամ զբաղվի, ես էլ մեր մյուս հագուստը տեղավորեմ համապատասխան տոպրակներում, քանի որ գիտեք, ստեղ ես չեմ լվանում ոչ մի բան, ով, ոթը մաքուր, անձրևից հետո սիրում եմ ես, անձրևից հետոյի թարմ սիրում լավ ոթը, առագիլ է չկա, մարախուղ, մարախուղ է երեխեք, ես էլ արդեն քանի անգամ, նկատում եմ նենց հետաքրքիր մարախուղ է, արմեն երևա, շատ հետաքրքիր է, մեր մոտ լրիվ ուրիշ ձևի է, ստեղ լրիվ ուրիշ ձևի է, այդ է բնությունը ունի իրադարձ կանոնները, որ կոնկրետ իմ համար
Rahat rahat yapacağım. Çıkanarak ilerin, ayırmayarak ilerin. İmce tatlı meydana ilçen şık bakadı vela. Te Norva, ihaç ve Norva'yam. Yeste garaçı ankam hem desnim. Aragil, enel yerku ankam, bınakanapar. Tezelim hep maslak için dertsinim. Hargelin es. Empez vor, afek u asumelek, vor şap hatelya. İm hamar, ela hatelin. Ay hena, ay en tari vraya inka barçanım. U galisen, çem hişi of kerek grarınne bazlım grelein var. Ez verçin tarine maragidne çem çıvım. İm hamar da şat növütün er, borçiş nasem yeşat zarmatsa. Bayz te martik yerevi mi ban giden. Orasımen. Mi xoskov մի ածենց եմ որ ասմա թոք երես բացվեց է սողթից, իսկ որկոն լեծա, այս պայն ոնց որ իմ Ստեպանավանը մլնեմ, սարնա են, իսենց հաճելի ձևով, խոնավն էլ որ կա, մի տեսակ ոնց որ կես ուղիղ տանի դեպի Ստեպանավան, սկում եք չէ, ոնց են կարոտել, իրոք կարոտելու, մի խոսքով գնամ, մի երկու գործեր ունեմ, դա էլ անեմ, ու գնում ենք մարզանքի, գնացինք, ոչ մի դեպքում, ոչ, կրասավչիկ բալենա, ոչ, չեմ գնացինք, մի քիչ հետո կիմանանք, կգնաս թե ոչ, սենյակն էլ օդը փոխեցինք, որովհետև չեմ սիրում, ես սենց տոք են ծաններ օդով, սենյակները չսիրեցի, իմ տանն էլ չեմ տենց, տեղ էլ չեմ տենց, իմ տանն էլ ճաշպատրաստելու դեպքում խոհանոցի դուրը լուսամուտը կբացեմ, ստեղել եմ այդպես, որովհետև եթե մի տեղ մի քանի օր չես ապրում, մի քիչ ավելի շատ ես ապրում, քո տան նման պետքա վերաբերվես ու շատ իր զգույշ չփչացնես, ավելով ծախ չլինի, քերին, դե բերանջատ եմ զանգի քերին, լավ սրտիկս, մենք զանգում ենք մեր քերին, որ չի ասում քերիս, այն սկզտս մի այլ կարգի տականը մա, գնացինք զանգելը, ըհը սիրելիներս, երեկոյան կողմը արդեն, ինչ ենք անում, բնականաբար ընտրել ենք, մեր բոլոր գործերն արել, վերջացրել, նախապատրաստվել արդեն վաղվան, քանի որ այսօր օրը շատ-շատ անձրևային էր, լավ սենց հավեսով սառը անձրև էր գալիս մտքիս ձյունը, ոչ մի տեղ չգնացինք, Ալեքսն էլ այնքան հագեցած եկավ ռիմատոտի կոստանից, այնքան լավ տրամադրությունով, ես մտածում էի, որ կասի մամարի գնանք ստեղ, արի գնանք ընտեղ, բայց թե չէ, ոչ մի տեղ էլ չգնացինք, մնացինք մեր սենյակը շատ լավամ, շատ-շատ հաճելիամ, ուրեմն իմ պատրաստած ապուխտից հյուրասիրեցի շատ-շատ հավանեցին, շատ հավանեցին, պայմանակ մերոնք ոնց են հավանել, ուրեմն ենքան կատակներ արին այդ ապուխտի վերաբերյալ, որ էլ ասելու չի, մեկ էլ Դավիթին ասում եմ, հա դե ինչ կայլի, դրա մեծ սովորական բանա չէ, ասմաք ու սարկածը ուրիշա, ու ես ինձ ենքան լավ եմ զգում, ենքան ոգևորված եմ զգում, բա ոնց հարազատ ախպերետ կեզ նման լավ բանասի, ոնց կարաշ չուրախանաս չէ, հասկացողները բնականաբար կհասկանան, ու ինչ էի ուզում ասեմ, այսօր էտա ոչ մի տեղ չգնացինք, ու իմացա, որ Ստեփանավան լավ տեղը տեղին ցյունա գալիս, ու ասում են իբր թե երեք օր անընդ մեջ գալու ա, հլա տեսնենք, դա աստված հերքվի,
որովհետև ուզում եմ էլի բարով խելով գնամ հասնեմ իմ տուն, դե բաց մեռացյունն էլ ա գալու, բայց գոնե ոնց են ասում տան տիրուհին տանն լինի, տիրություն անեմ, ուշադիր լինեմ, որ հետո խոչընդոտների առաջ չկանգնեմ, մտավախությունը շատ ա շատ, եթե անկեղծ։ Ընդհանուր այսօրվա օրը լավն էր, հաճելի էր, կարևորը մեկ-մեկ նմայեմ, որ Ալեքսին սենց համոզելով, ստիպելով, մտեղ կա ինչ-որ մի բան խոստանալով, այդ ենց եմ տանում մարզանքի, չէ, այսօր ինքը իր հավեսով, իր հաճույքով գնաց, մարզվեց, համ ձգումներն արեցին, համ դարոշկա, չգիտեմ դրա հայերենը, քայլա, չգիտեմ ինչ կլինի, հա, լավ ասի, չէ, քայլա, չգիտեմ ինչ կլինի, համ ուրեմը դա հուքեցանի վկշեց, համ ստեպեն ասում ստեպն արավ, համ դարոշկա ինչքան որ պետք էր, ում հեկել ենք մեր սենյակ, մեր ու տղա հաճելի ձևով ընտրել, այսա հիմա էլ ասում էր մամա սոկ եմ ուզում, ու հենա հանել եմ, տեսել եք, հա, կադրում էր էր հիմա, կտեսնեք կադրում, ինքը պահը գիտի էլ երբ կուզի, ոնց կուզի, մի խոսքով, այս օրն էլ անցավ, ու մի տեսակ արդեն զգում ես էլի, որ Ստեփանավանդ կանչում ա քեզ մի այլ կարգի, այնպես որ կամաց-կամաց գնանք դեպի մեր տունը, գրառումների բաժնում էլի նայում էի, աչկովս էր ընկնում, դե հետևում եմ, նայում եմ, տեսնում եմ, ով ա ինչ գրում, որովհետև Ռիմա տատիկին էլ էր հետաքրքիր, ու այո, բավականաչափ լավ գրառումներ կար, որ շնորհակալ եմ ձեզ շատ, իրոք հաճելի ա, երբ որ համ շրջապատ ու մտեն լինում լավ մարդիկ, համ էլ այ իմ ու ձեր նման օնլայն հարթակում են լավ մարդիկ, հա, մեկ էլ հարցրել էիք Շիլակի մասին, մատնահարդարման մասին, երեխեք ջան, չգիտեմ ձեր մոտ կա նման բան թե չէ, 4 տարի ու ավել ես զբաղվել եմ մատնահարդարմամբ, ընդամենը 3 մատնահարդարի մոտ եմ գնացել, ու 3-ից էլ շատ գոհ եմ, 3-ի աշխատանքներ շատ սիրելու հավանել եմ, բայց ինձ երբեմն ասում էին, բաչես թողում հանի, որ հանգստանա, ես ասում էի, չէ, մի տեսակ չեմ պատկերացնում ձեռքերս առանց գելլակի կամ նույն ինքը Շիլակի, ու եկավ մի ժամանակ, որ զգում ես էլ ես մատերիդ ֆալանգները մի տեսակ չեն ուզում քեզ ենթարկվեն, ես առիթը ոնց որ հանդիսացավ հենց Ռուսաստան գնալը, երբ որ գնացինք մեր ոնց մոտ արդեն, դե ինգանել ա գնում մատնահարդարի մոտ, ինձ թե արի գնանք, արի գնանք, ասեցի չէ, թող սա լինի հենց առիթ, որ ես փորձեմ հրաժարվեմ Շիլակից, ավելի բնական, ավելի խնամված, եղունգը կարա ինքը կարճ լինի, բայց խնամված լինի, մաքուր, կոկիկ, ինչը որ ես փորձում եմ միշտ պաշտպանեմ, պահպանեմ, ճիշտ ա, խնամված գելլակարած ավելի գեղեցիկ ա, բայց որ ճիշտ ասեմ, պահը կար արդեն հոգնել էի, համել չէի զգում, հիմա ոնց որ կամաց-կամաց սկսել ա վերականգնվելը, ու հլը որ սենց հարմար եմ գտնում, մի ընթացք երևի թե նորից կանեմ, բայց մոտակայքում չեմ պատրաստվում, քանի որ ասում է, եթե նոր տարուն սենց շատ չուզենամ, որ անեմ, դեռ էլի չեմ անի,
ու իրոք անկեղծորեն չեմ էլ պատրաստվում խոսանեմ, քանի որ այսպես ինձ ավելի հանգիստ ու հարմար ու կոմֆորտ եմ զգում, այնպես որ ստեղ են էլի ասում, մարդիկ տարբեր, բնավորությունները տարբեր, տեսակ մի անգամից որոշեցի, շատ ձգտեցի բացացնեմ մազերս, հետո մի կտրուկ օր էլ որոշեցի, որ չէ, պիտի մուքանամ, այ երևի թե մի հետևի օր էլ կորոշեմ, որ պիտի նորից գնամ մատնահարդարի մոտ ու անցնենք Գելլակի, առայժմ չեմ պատրաստվում, չեմ էլ ուզում հելավոր, այդքան մի բան, փորձեցի երևի թե տամ ձեր բոլոր հարցերի պատասխանները, եթե ինչ-որ բաց թողումներ էլ կունենամ, ահա, մեկ էլ դեմքիս նայեցի ու հիշեցի, դեմքի համար էլ էի հարցնում, ինչ կրեմ եմ օգտագործում ես, օգտագործում եմ դոզ ամերիկական կրեմը, քսուկը, տոնային քսուկը, ոսկեղենի քայլենով ասած, այս պահին գիտեք տանը չեմ, որ ցույց տամ, ինձ հարցրել էիք ծանրոցի միջի օծանելիքից նույնպես, էլի տանը չեմ, որ ցույց տամ, անունն էլ հազարներով չեմ հիշում, բույրը շատ լավն է, ինձ շատ դուր եկավ, գոհ եմ թե կրեմից, թե օծանելիքից, բայց քանի որ տանը չեմ, չեմ կարողանում, տուփը ցույց տամ, քանի որ ասել եմ գալուց չեմ բերել հետս, այդքան տեն չպարվել ու պարագաներս չեմ բերել, որովհետև հավես չկար մի տեսակ, որ ճիշտն ասեմ չէ ել ուզում գամ, այն որ զուտ Ալեքսիս խեղդված, եթե մի բանը պետք է Ալեքսին, այն որ ասմա անհնարինը հնարավոր կդարձնեմ ու վեր կկենամ ու կգամ, իմ մոտ է տեղավ, դրա համար չեմ բերել ոչ պարվելու խոնավեցնողն եմ բերել, մեկ էլ մի հատ կրեմ պուտրա ունեմ, դա եմ բերել, էդ էլ նույնիսկ դա էլ չեմ կսում, մի խոսքով տուն գնամ, բնականաբար ցույց կտամ, կտեսնեք ու եթե օգտագործեք, վստահ եմ հավանելու եք, կրեմի հետ եթե օգտագործում ես համապատասխան ֆիքսատորը, ինքը շատ լավն առնում, թեպետ ընկերուհուս մի անգամ օգտագործեց, կսեցինք առանց ֆիքսատրի, ինքն էլ էր շատ գոհ էր, այնպես որ լավ բանամ, դուք էլ օգտվեք, երբեմն ուզում ենք, չէ, մենք էլ մեր աչքին ավելի գեղեցկանալ, մի քիչ փոխվել ու այսպիսի բաներ, մի խոսքով կարևորը, ամենակարևորագույն գործերը սարել եմ, հիմա արդեն պատրաստվենք վաղվա օրվան, մի տեսակ ուզում էի ապուրել եփեմ, բայց Ալեքսիս ասում է մամա կարտոշկա կեփես, ինքը սիրում է խաշած կարտոֆիլ, դո ինչի չեն կեփի, եփեցինք, վայելեցինք իր համովություններով, հիմա էլ ես գնամ իմ գործերով, դուք էլ ձեր, այս պահին դրսմպին մութատ վումավոր ժամը 9:10-ն չէ, 7:15 էր, որ ուզեցա նկարահանում անեմ, բայց լավ պինդ մութա, այնպես որ երեկոն դեռ մեր առջևում եմ, սերկևիլի մուրաբա ունեմ, մայրու որդի թեյ կխմենք, մի քիչ գիրք կկարդանք ու մի խոսքով ձեզ ասում եմ բարի գիշեր, լավ եղեք, առողջ եղեք, իսկ մենք բնականաբար կհանդիպենք վաղն առավոտից, ամենաբարին բոլորիդ, ամենայն բարիքները բոլորիդ, բարի խաղաղ գիշեր բոլորիս։